Իսրայելա-Պաղեստինյան հակամարտությունից հետո Իսրայելը եւ Թուրքիան փորձում են կարգավորել երկու պետությունների միջև մի քանի տարի արդեն ձգվող լարվածությունը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի ներկայացուցիչ Յոսեֆ Չեկանովերը Ժնևում հանդիպել է Թուրքիայի փոխարտ գործնախարար Ֆերիդուն Սիրինիլյողլու հետ։ Կողմերը քննարկել են երկու երկրների միջև արկա դիվանագիտական ճգնաժամի կարգավորման ուղղությամբ կատարվելի քայլերը, որոնք պետք է գոհացնեն երկու կողմին էլ։ Թուրքական կողմը վերստին ներկայացրել է Իսրայելի հետ հարաբերությունների կարգավորման 3 հայտնի նախապայմանները։ Ներողություն խնդրել ՄԱՎ-ի Մարմարայի միջադեպի ժամանակ Թուրքիայի 9 քաղաքացիներին սպանելու համար, փոխհատուցում վճարել զոհվածների ու վիրավորների ընտանիքներին եւ վերացնել Գազայի հատվածի ծովային շրջափակումը։ Հիշեցնենք, որ Գազայի հատվածում իսրայելական հարձակումների օրերին Թուրքիան հանդես էր գալիս կոշտ դիրքորոշմամբ, Իսրայելին անգամ մեղադրելով էթնիկ զտումներ կազմակերպելու եւ ահաբեկչական պետություն լինելու համար։